Ինչու՞ չէ նաև եւ քաղաքային խնդիրներից, եւ քաղաքական, եւ արտաքին մեր քաղաքականության հետ կապված խնդիրներից, բայց topic կլինի, այսինքն դիսկուրս կլինի, թեմա կլինի, ոչ թե դու ես եւ վերջացավ։ Որպես քաղաքապետ խոսելու եք նաեւ արտաքին մարտահրավերներից։ Ամեն ինչ մենք ես եւ քաղաքապետ ենք, բայց նաեւ քաղաքական ուժ են լինելու, բնականաբար մեր կարծիքը այս կամ այն process-ի մասին հայտնելու ենք, եւ շատ կարեւոր է սա մեզ համար, մեր քաղաքական դաշտի համար առողջացման միակ ճանապարհն է, եւ ամենակարևորը սա պետք է անել միայն ընտրությունների միջոցով։ Դրա համար էլ դրանց դրա համար օրդորում եմ մեր երևանցիներին, մեր բնակիչներին, անպայման գնացեք ընտրությունների, անկախ նրանից, թե որ քաղաքական ուժն եք տալու ձեր ձայնը, անկախ նրանից, թե որ տեխնասույն եք տալու ձեր ձայնը, խնդրում եւ հորդորում եմ, անպայման գնացեք ընտրությունների, տվեք ձեր քվեն, մասնակցեք քաղաքական process-ներին, որովհետեւ դա շատ կարեւոր է ոչ միայն Երևանի, Հայաստանի մայրաքաղաքի համար, այլ նաեւ ամբողջ Հայաստանի Հանրապետության համար։ Շատ շնորհակալ եմ, մենք գնանք շարժվենք, շնորհակալություն։